ծառաներն են կոնկրետ քննարկում դասակարգային ծառայությունից դուրս, կար նաև այդ դեպի պատմություն, ինչ պատերազմներ է տեսել, ինչ ժամանակությունների, քանի մասի է բաժանվել, որ այդ գերմաներենի ուսուցիչները ինչ Ես հիմա նայեմ շարունակեմ հա մեր սեբաստացիները մերժեցին բանը այդ ատեստացիան կամ բայց մենք ասացինք հերինակային մանկավարժը մենք պաշտպանելու ենք այդ մանկավարժին իր աշխատանքը եւ մտցրեցին կամավոր ատեստացիա կամավոր բերի բայց դրեցինք արդեն այլ բովանդակություն ասացին դու այ ուսուցիչ ես հիմա այս տաթևը ինձ ձայնագրում ա կամ Անուշ ես եթե ուրիշ բան ասեմ ինչ ասացինք ասացինք էսա քո աշխատանքը դու ես աշխատանքը կատարել 3 տարի աշխատել ես այս աշխատանքով հիմա այս աշխատանքը ինի բեր քո բլոգում դի հրապարակային ոչ թե գնա ինչ որ քննել են հարցեր կամ չտան իմացար ինչ եմ ասում կարող է բան ես անում փորինում ես կարող է ես ես անում ինչ հսկեմ որ չարտագրես այո հսկեմ որ չարտագրես բան այլ ինքը իր բլոգից ցույց է տալիս որը երբա դրե որտեղա դրե հավաքում է վերում է դնում է եւ արդեն քանի օր է սկսել են ուսուցիչները ովքեր դիմել են հայտով ընդորում դիմել են ոչ թե Երուսաղեմ դիմել են իրենց մասնաժողովին չէ այսինքն իրենք իրենցով են լավ առնում դրաձեռքում հրապարակային արդեն Եվ սկսում են իրենց աշխատանքով ներկայանալ։ Դրան մասնակցում են ծնողներ, մասնակցում են դրան սովորողներ, ուսուցիչներ։ Դու կարող ես մտնել նաև հենց այստեղ ես ուսուցիչը, ասենք Նունե Մովսեսյանը, այսով որ ինքը ներկայացել է որպես բանի բարձր աշխատավարձ։ Այդ կարա է հետաքրքիր լինի, ասենք Կլաստերի ուսուցիչներին մենք ներկայացնում ենք, ասում ենք, գիտեք, ուզում ենք դուք էլ մասնակցեք այդ ուսուցչի գնահատականի, ասեք, տեսեք, այս աշխատանքը դուք համարում եք բան, ստեղծագործական, կարևոր, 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 չէ՞ Ստացվեց էական զրույց խոհանոցում սրճիտան տեսնում եք ուրեմն ասեմ այս կենդանի բանն Բետին տեսեք, հա։ Շատ առուշ հոտել է։ Մոտեն մաֆի։ Ոա, ինչ է սպորտ ապտել։ Իմ հոմ է